Տիկին Խաչատրյան, որոշում կայացնելու հետ կապված արդյոք ընտրությունները կեղծվել են, արդյոք պետք է երկրորդ փուլ հայտարարել կամ անվավեր ճանաչել։ Ինչ դիրքորոշում ունի այս հարցի հետ կապված Հանրապետություն կուսակցությունը, ինչ եք կարծում, արդյոք սահմանադրական դատարանը չեղարկելու է ընտրության արդյունքները։ Ես կարծում եմ սահմանադրական դատարանը ինքը չունի արդյունքները չեղարկելու։ Իսկ ընդդիմություն այդ դեպքում ինչից է դժգոհ ձեզ, ինչպես է վստահ, որ այդ ընտրությունները արտահերթ խորհրդարանական կեղծել են, ի հետևել եք իրենց ելույթներին։ Մեր նշած ընդդիմությունը իր ամբողջ կառավարման ընթացքում կեղծել է ընտրությունները, որի հետ կապված են Հանրապետության կուսակցությունը տարբեր դաշինքների մեջ լինելով, միշտ դիմել է սահմանադրական դատարան և իրենց պատվիրված որոշումներով սահմանադրական դատարանի միշտ չեղարկվել է։ Իսկ այս անգամ չկեղծված ընտրությունների համար այդ ընտրություն կեղծողները դիմում են սահմանադրական դատարան, դա ոչ թե դիտաղելի է, դա չգիտեմ, բառեր չեմ գտնում դրա մասին ասելու։ Իսկ ըստ ձեզ ինչ հույսով են այդ դեպքում դիմել սահմանադրական դատարան, ինչն է իրենց ըստ ձեզ հույս տալիս, որ սահմանադրական դատարանը նման որոշում կկայացի, գուցե ասում են սահմանադրական դատարանի դատավորները դեռևս իրենց հսկողության տակ են, գուցե չգիտեմ, կարողանում են վերահսկել։ Լիա հույսը, որ իշխանությունը լուծել է այդ հարցը, որ անկախ է սահմանադրական դատարանը և ոչ նախկինների և ոչ ներկաների տակ է, հսկողության տակ է վերահսկողության և կկայացվի ճիշտ որոշում։ Իսկ եթե դա էլ չի լուծել այս իշխանությունը, ուրեմն չգիտեմ ինչ ասեմ, դա արդեն իշխանության անճարության արդյունքը կլինի։ Տիկին Խաչատյան, նաև այս օրերին թեժ քննարկվում է արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպումը Նիկոլ Փաշինյանի հետ, որտեղ ներկա է գտնվում նաև Հանրապետություն կուսակցությունից Արամ Սարգսյանը, անցածին ներկա չէր երկրից բացակայելու պատճառով, բայց պատրաստակամություն հայտնել է հանդիպմանը։ Դա ըստ ձեզ ինչ է տալու առաջիկայում քաղաքական ուժերին, դա արդյոք նշանակում է, որ կկիսեք կառավարությունը Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ, նման խոսակցություն կա թե ոչ։ Իշխանություն կիսելու հետ կապված իհարկե չկա նման խոսակցություն, արտախորհրդարանական ուժերի այս ձևաչափով հավաքվելը ինքը երբևիցե չեղած ձևաչափ է, որը շատ կարևոր է, ու արտախորհրդարանական ուժերը երբեմն ավելի խելացի ու ավելի ուժեղ կայացած ուժեր են լինում, քան խորհրդարանական ուժերը ու նույնիսկ իշխանությունը, և արտախորհրդարանական ուժերի տված խորհուրդները, նույնիսկ համատեղ քննարկումներն ու բանավեճերը կարող են երկրի համար շատ մեծ նշանակության արդյունքներ տան ու շատ կարևոր գործեր լինեն երկրի համար արված, ինչը մենք ողջունել ենք։ Տիկին Խաչատյան, իսկ որևէ ակնկալիք ունի Հանրապետություն կուսակցությունը այդ հանդիպումներից, գուցե չգիտեմ, ինչ որ նախարարության նախարարի նշանակում լինի ձեր կուսակցության ներկայացուցիչը։ Հանրապետություն կուսակցությունը միշտ եղել է արտախորհրդարանական ուժ, ու Հանրապետություն կուսակցությունը միշտ եղել է Հայաստանի Հանրապետության կողքին ու Հայաստանի Հանրապետության ցանկացած խնդիրներ, երևի Հանրապետություն կուսակցությունը միակ արտախորհրդարանական ուժերից է, որը իր ստեղծման օրից միշտ կա ու միշտ առաջնագծում է, չունենալով թե պաշտոն ու չունենալով թե ազգային ժողովի մանդատ երբեմն, ու մենք նույն տեմպով շարունակելու ենք աշխատել, ոչ, մենք ոչ մի ակնկալիք չունենք, մենք երբեք չենք ունեցել թե պաշտոնի ակնկալիք, թե իշխանություն կիսելու ակնկալիք որևէ պարագայում, եթե մենք դա ունենայինք, վստահաբար թե նախորդ իշխանությունների ժամանակ մենք ունենայինք բարձր պաշտոններ, թե այս իշխանության ժամանակ մենք ունենայինք բարձր պաշտոններ, մենք երբեք չենք ձգտել պաշտոնի, Հանրապետություն կուսակցությունը միշտ Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով է գործում, ու նույն կերպով շարունակելու ենք արտախորհրդարանական ուժ լինելով։ Վերջապես Հանրապետություն կուսակցությունը արևմտամետ արժեքները կրող կուսակցությունը, իսկ այսօրվա խորհրդարանական բոլոր քաղաքական ուժերը ռուսահպատակ քաղաքական ուժեր են։ Իսկ առաջիկայում նման հանդիպում նորից լինելու է Տիկին Խաչատրյան, պարոն Փաշինյանի հետ։ Եթե լինի, պարոն Սարգսյանը կամ Հանրապետություն կուսակցությունից այլ ներկայացուցիչ անպայման կունենա մասնակցություն, որ Պարոն Սարգսյանը հայտնելու է։